գարյուններ, եւ ձեր համար կպատնեմ 3 խոզուկները։ Սկսենք պատմել։ Լինում է, չի լինում 3 խոզուկներ լինում։ Նրանք ապրելիս են լինում կանաչ բացատում եւ ամբողջ ճյուղը երկում պարում եւ ուրախանում էին։ Օրերից մի օր անտառի խորքերում լսվում էր գալի ձայնը. «Աու»։ Եվ նրանց մեծ եղբայրն Աֆնաֆը ասում է՝ «Եկեք գնանք տուն կառուցենք»։ Նրանք ասում են՝ «Ոչ, մենք ուզում ենք երգել, պարել եւ ուրախանալ»։ Եվ նրանց մեծ եղբայրն Աֆնաֆը գնում է նրա համար քարից ամուր տուն է կառուցում։ Եվ գայլի ձայնը օրերից ավելի է մոտիկից լսվում։ Նիֆ-նիֆ, նու-նուֆ-նուֆը նրանք էլ են որոշում գնալ տուն կառուցել, որ գայլից պաշտպանվեն։ Նիֆ-նիֆը որոշում է ծղոտից տուն կառուցել, Աֆնաֆը փայտից։ Եվ գայլը գալիս է Նիֆ-նիֆի դուռը թակում է։ Նիֆ-նիֆը ասում է՝ «Ով է»։ Գայլը ասում է՝ «Ես եմ, դուռը բացիր»։ Նիֆ-նիֆը ասում է՝ «Ոչ»։ Գայլը ասում է՝ «Ուրեմն եզ, ուրեմն ես քո տունը կփչեմ»։ Եվ փչում է գայլը։ Նիֆ-նիֆը արագ վազելով գնում են Աֆնուֆի տուն։ Եվ նրանք տանը ասում էին՝ «Մենք գայլուկը չենք վախում, չենք վախում»։ Եվ գայլուկը հենց դուրը թխթխկացրեց, նրանք միանգամից մտան մահճակալի տակ դողդողացնելով, եւ գայ նրանք ասացին՝ «Ով է»։ Գայլը ասեց՝ «Ես եմ, դուռը բացիր»։ Նրանք ասացին՝ «Ոչ»։ Եվ գայլը ասեց՝ «Ուրեմն ես ձեր տնակը կփչեմ»։ Փչեց, առաջինից չքանդվեց, երկրորդից փչեց, այդ ուրախ քանդվեց։ Եվ նրանք վազելով գնացին նրանց մեծ եղբայրի տուն։ Արագ մտան մահճակալի տակ եւ գայլը դուռը թակեց։ Նրանք ասացին՝ «Ով է»։ Գայլը ասեց՝ «Ես եմ, դուռը բացիր»։ Նրանք ասացին՝ «Ոչ»։ Եվ գայլը ասեց՝ «Ուրեմն ես ձեր տնակը կփչեմ»։ Եվ գայլուկը փչեց, փչեց, չքանդվեց եւ հասկացավ, որ նա ամուր տուն է։ Նկատեց, որ այնտեղ ծխնելու իսկ կար։ Նրանց մեծ եղբայրը այնպիսի խելացի էր, որ կրակի վրա տակ ջուր էր դրել, եւ գայլուկը ուզեցավ մտնի ծխնելույզի մեջ, նրա ոտքերը ընկավ կրակի մեջ, եւ նա դուրս թռավ ծխնելույզից եւ գնաց անտառի խորքերը եւ չվերադարձավ։ Իսկ նրանց մեծ եղբայրը ասեց՝ «Դրա համար պետք է միշտ մեծերին լսեք»։ Հաջող։